կիրառվել, որի վերաբերյալ մենք բողոքներ ներկայացրեցինք եւ շարունակում ենք բողոքարկել հասարակական ծառայության գրությամբ դրված մերժումները մեր բողոքին, մեր հաղորդմանը, ինչպես նաեւ ծմադատապարտյալների կողմից ներկայացված հաղորդմանը, այդ գործը գտնվում է բողոքարկման ընթացքում, այսինքն այս պահին բողոքարկվել է գլխավոր դատախազին, մինչ օրս դեռ պատասխան չունեն, թե ինչ ընթացքում է։ Երբ է բողոքարկումը կատարվել։ Բողոքարկումը կատարվել է մոտ 10 օր առաջ։ Իսկ նկատի ունենալով արտադրության նախարարության պատասխանը, որ նա ռիսկային է, եւ եթե գործը հոգուց ձեզ այսպես ասած այնուամենայնիվ չավարտվի, դա ենթակա է մարդու իրավունքների եվրոպական դատարանում բողոքարկման եւ պատասխանի համար, երեք մենք հրապարակում ենք արել թեմայով։ Եվրոպական դատարանը հստակ սահմանել է, որ ցանկացած ծմա ազատազրկվածի վաղակետ ազատման հարցը կրնելը թե կրնեք ընդհանուր կարգով, այսինքն բոլոր դատապաշտպան դատապարտյալների հետ միասին։ Մեկ, եվրոպական դատարանը, դատարանը իր թե չէ կանոն գարպիսան դեմ Կիպրոսի նախադեպային որոշումնա հստակ սահմանել է, որ անձին միանշանակ զրկել ազատության դուրս գալու հույսից դա անմարդկային վերաբերմունք է։ Իսկ այս գործ ուղարկել եք եվրոպական դատարանին։ Այն ժամանակ չեմ անում, ուղարկել եմ, թե չէ, ճիշտ ասած, համենայն դեպս դերում չկա, չէ, չի ուղարկել։ Դանից բացի, որ չեք արել, չեք մտածել ուղարկել։ Մի վարքան մենտոր ենք զբաղվում Արմեն Տեր-Սահակյանի գործով, այսինքն վաղակետ ավտասման և ներում շնորհելու հարցերով ենք սկսել զբաղվել։ Նախկինում մենք չենք զբաղվել այդ դատապաշտպաններ են զբաղվել, մենք նրանցից պետք է ճշտենք ինչ գործողություններ են կատարել են, թե չեն կատարել, բայց այս պահի դրությամբ կազուսը նրանում է կայանում, որ Արմեն Տեր-Սահակյանի ըստ զեկույցների տրված է դրական բնութագրի, սակայն չգիտես ինչի ինչ ձևաչափով են որոշել, որ նոր հանցագործություն կատարվելու հակումը անձին միջին գնահատել են միջին ռիսկայնության։ Այդ միջին ռիսկայնության հասկացությունը, թե ով է որ սուբյեկտիվ կարծիքով, ում սուբյեկտիվ կարծիքի հիման վրա ձևավորում, դա դեռ այլ հարց է, եւ մի շարք հարցումների արդյունքում մենք կգանք այն եզրանման արժի նրանց վերաբերյալ ինչ-որ գործողություններ քայլեր օրենքի սահմաններում կատարել թեպետ, բայց ամեն դեպքում դրական եզրակացության ունեցող բնութագին ունեցող անձի կողմից միջին ռիսկայնություն ունենալը նոր